Ղարաբաղյան պատերազմի առաջին իսկ օրերից հայ ժողովրդին աջակցության բազմաթիվ նախաձեռնություններով հանդես եկան Աշխարհահռչակ System of a Down rock խմբի երաժիշները։ 15 տարվա դադարից հետո առաջին անգամ System of a Down խումբը հանդես եկավ միասնական երգով, որի հիմնական նպատակը Ղարաբաղյան պատերազմը աշխարհին ներկայացնելն է։ Մենք որպես System of a Down 15 տարի անց նորից միասին երգում ենք, դա անհրաժեշտ էր անել հենց այս պահին, քանի որ մենք 4-ից 1 ձայնով շատ կարևոր բան ունենք ասելու, նշում է Սերժ Թանկյանը։ Մենք բոլորս պատերազմական գործողությունների առաջին իսկ օրերից նույն մտահոգությունն ունեինք, եւ ես ասացի, որ այժմ ճիշտ ժամանակն է համախմբվենք, մեր արվեստի միջոցով մեր ձայնը լսելի դարձնենք, այսպիսով օգնենք նաեւ մեր հայրենակիցներին։ Մենք հորդորում ենք աշխարհին խոսել եւ դատապարտել տեղի ունեցածը։ Մենք մեր արվեստի միջոցով հանգանակություններ ենք հավաքել, որոնք ծառայելու են Հայաստանին աջակցությանը։ Երաժշտությունն ու բարերը խոսում են իրենք իրենց, մեզ պետք է, որ դուք խոսեք պատերազմի մասին, այս կոչով են երաժիշները դիմում աշխարհին։ Գառնի եւ Excel ընկերությունների հովանավորությամբ անցկացվող երեկոյից ստացված ողջ հասույթը տրամադրվելու է Հայաստան համայնքական հիմնադրամին։ Նշենք, որ այս ընկերությունները մինչ օրս Հայաստան են ուղարկել հազարավոր քնապարկեր, ուսապարկեր եւ մարդասիրական նպատակներով օգտագործվող այլ պարագաներ։ Excel-ի հիմնադիր նախագահ Հերիկ Հազազյանը նշում է, որ բարեգործական նմանօրինակ ձեռնարկները շարունակվելու են, բարձր գնահատելով նաեւ դրանցում System of a Down խմբի մասնակցությունն ու քաջալերումը։ Միջոցառմանը ներկա էր նաև Հանրապետական կուսակցության անդամ գործարար Ջոն Քոքսը, ով ևս իր աջակցությունը հայտնեց հայ համայնքին։ Եկել եմ իմ աջակցությունը հայտնելու հայ համայնքին, որ Կալիֆոռնիայում իր մեծությամբ կարևոր եւ ազդեցիկ համայնք է համարվում։ Ես կողմ եմ ազատության ու անկախությանը եւ շարունակելու եմ աջակցել, որպեսզի տարածաշրջանում խաղաղություն հաստատվի։ Հարկ է նշել, որ Կալիֆոռնիայում ի տարբերություն ադրբեջանական համայնքի հայ համայնքն անհամեմատ մեծ է եւ տարբեր միջոցառումների ընթացքում շարունակում է իր ձայնը լսելի դարձնել։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։